Այսպեսի հարցերի մասին դեռ չեմ մտածել, բայց ամեն դեպքում կարևորը ստեղ որ ապրում ենք անվտանգության հարցն է։ Ճիշտ է նկատում մեր քույրիկը, ամենից կարևոր բաղադրիչը մեր երկիրը համար դա մեր անվտանգության խնդիրն է, տարբերական սահմանների պաշտպանության ձևաչափը փոխելն է, մեր զինծառայողները նրանք ովքեր 14 օրի հերթապահություն են իրականացնում, փոփոխելու ենք այդ 14 օր ամառտական հերթապահության ձևը ձևաչափը, մենք մշտական տեղակայման վայրերում զինծառայողների մարտական պատրաստության նոր մեթոդներով ենք սկսելու մարտական պատրաստությունը կազմակերպել։ Մեր երկրում պահեստազորո առաջիկայում ունենք համապատասխան նախագիծ, 30% ռազմականացնելու ենք եւ հուսով եմ, որ ապագայում ենք կարողանալ ամբողջ Արցախի տարածքը թե պետական սահմանների պաշտպանությունը, թե մշտական տեղակայման վայրերում գտնվող մեր զորքը եւ պահեստազորը եւ կարեւորում ենք քաղաքացիական պաշտպանությունը։ Մենք քաղաքացիական պաշտպանության հարցում ունենք բազմաթիվ, բազմաբնույթ բաստողումներ, որը ամենից կարևորն է։ Քաղաք պաշտպանությունը միայն չի վերաբերում պատերազմական գործողության, քաղաք պաշտպանությունը վերաբերում է նամանավան, լսեք, ինչպեսի բռնկումներ տեղ ունեցավ երկիր մոլորակի վրա, այն է կորոնավիրուսի դեմ պայքարը։ Հուսով եմ, համոզված եմ, վստահ եմ, որ ձեր հետ միասին մենք կարող ենք դա կյանքի կոչել ու կունենանք ամենից կարևոր անվտանգ Արցախ։ Ես հարցը կտա եմ, որ ինքս Ղարաբաղի բնակիչում, Ղարաբաղից ոչ մի տեղ հնարավորություն չլա, չեմ մեկնել, բայց միջև օրս ոչ բնակարան ունեմ, ոչ աշխատանք ունեմ, 18 տարեկանից տան հերթում գրանցված եմ, բայց հիմա ներկա պահին թորուսա 15 տարեկան, բայց բնակարան չկա։ Ուրեմն շնորհակալություն եմ հայտում հարցի համար, ուզում եմ ասել հետևյալը, որ մեր համար շատ կարևոր է մեր երկրի ժողովրդագրական վիճակը, նամանալ մեր պատերազմական գործողությունների ժամանակ բազմաթիվ կորուստներ ենք ունեցել եւ բնակարաշինության հարցում ունենք համապատասխան փաթեթ։ Վստահ եղեք, որ պետությունը աջակցություն է ցուցաբերել եւ մենք ունենք ընդհանուր տանիք այդպիսի ծրագիր, դա վերաբերում է բոլոր խավերին, ոչ միայն զովածների, բազմաերեխատարների, փախստականների, այլ ընդհանրապես վերաբերում է բոլոր խավերին։ Հիմա ինչ ենք անելու առաջնահերթը։ Արցախի տարածքում կան հարյուրավոր, միգուցե մի քանի հազարի հասնող տներ, նամանալ գյուղաբնակ վայրերում, որոնք ժամանակին մեր բնակիչները պատերազմական գործողությունների ժամանակ տեղափոխվել այլ երկրներ, գույքագրելու ենք ամբողջ Արցախի տարածքում գտնվող մեր բնակմակերեսը, գույքագրելու ենք։ Գույքագրումից հետո հնարավորություն ենք ունենալու, որպեսզի մենք յուրաքանչյուրին ապահովենք բնակարանով։ Վստահ եղեք, այդ ծրագիրը իրատեսական է, մենք կարողանալու ենք կյանքի կոչել։ Ընկերներ, հնարավոր չի, որ ամեն մեկը գույնն է 13 թեկնածու և 14 թեկնածու գեներալի հետ միասին, 14 թեկնածուները գույն է, մի չնչի սիմվոլիկ գումար փոխանցեն կարի արտադրամասերին, որպեսզի այս դիմակները ամոթելա ժողովրդի համար չվաճառեն, ես իմ ինչ գներով չեմ կարող ասել, ինչ գներով։ Ուրեմն մեր մտահոգված քաղաքացին ճիշտ է հարցը բարձրացնում, այն չէ, որ 14 թեկնածուները պետք է գումարը հատկացեն, իշխանությունները համապատասխան միջոցներ են ձեռնարկում։ Ինչ վերաբերում է մեր գրասենյակին, մեր գրասենյակ արդեն մի քանի հազարի հասնող դիմակներ են ձեռք բերել Հայաստանից եւ արտերկրից, մենք այդ աշխատանքները կատարում ենք։ Դա եւս իշխանության բաց թողումն է, քանի որ հունվար ամսից արդեն կորոնավիրուսի դեպքերը տարածվել են աշխարհում, դա մեր կարևորագույն բաց թողումն է։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ թե իշխանությունները չկարողանան ժամանակին այդ դիմակներով ու համապատասխան միջոցներով ապահովել, մենք դիմել ենք մեր գործընկերներին, թե Հայաստանում, թե Ռուսաստանի Դաշնությունում, թե արդ երկրում այդ աշխատանքները տարում են, եւ մենք ամեն ինչ անելու ենք, որ կարճ ժամանակում կարողանանք գոնե այդ մինիմալ հարցերին լուծում տալ։ Շնորհակալություն։ Ես ունեմ 13 տարվա ստաժ։ Ոնց անեմ, որ այդ 13 տարվա ստաժս վերականգնեմ։ Հարգելի մեր շուկայում աշխատող հաց հարարող, ժենգյալավ հաստխող քույրիկներ, ասեմ հետևյալը, ես հարցը ճիշտ ասած լրիությամբ չկարողացա հասկանալ, եթե ունեք այդպիսի խնդիր, խնդրում եմ դիմեք մեր գրասենյակ, մեր գրասենյակում աշխատում են իրավաբանների խումբ, մենք ձեզ կօգնենք, կաջակցենք, որպեսզի այն բոլոր փաստաթղթերը, որը դուք չեք կարողացել այդ ստաժի հարցը լուծել, մենք ձեզ կօգնենք այն վերակառնել։ Շնորհակալություն։
Պարոն Վիտալի Բալասանյան, խնդրում եմ հարցիս պատասխանեք, երբ դուք դառնաք նախագահ, արդյոք կկարողանաք լուծել Առաքել Առաքելյան փողոցում 4-րդ շենքի բնակարանի խաղահարապարակի հարցը? Մեր շենքում մեծ շենք է, խաղահարապարակ չկա, ընդվորում երեխաները վախենում են, բայց թողեն գնան Բաքու խաղալ, եւ մեքենաները այնքան շատ են, ավտոտնակներ չկա, դրա պատճառով մեքենաները կանգնում են ուղիղ փողոցում, խաղահարապարակ չկա, խնդրում ենք, երկու հարցով խնդրում եմ ձեզ, մի հատ խաղահարապարակ սարքեք երեխաների համար եւ մի հատ էլ ավտոկանգար։ Մեր քույրիկը շատ ճիշտ է անում, որ մտահոգվում է մեր ապագայի համար, մեր երեխաները դա մեր ապագան են, բայց Ղարաբաղում ժամանակ առ ժամանակ դիրում է մի իրավիճակ, որ մենք այնքանով որքանով ենք վերաբերվում, համոզված եղեք, վստահ եղեք, նամանակ ինչ վերաբերվում է երեխաները, մենք 100% կատարենք, միայն Առաքելյան փողոցում չենք այդ հարցը, ամբողջ Արցախի Հանրապետության տարածքում։ Ողջունում եմ Արցախի նախագահի Թեկնածու Վիտալի Բալասանյանին եւ իմ հարց ուզում եմ հղել նրան փոքր եւ միջին բիզնեսների վերաբերյալ, ինչ ծրագրեր ունի նախատեսած։ Հրաման հարգելի նաիրա, նախ շնորհակալություն ենք հայտնում, որ դուք կարևորել եք, ես զբաղվում եմ գործարարությամբ, իհարկե առաջնահերթություն մենք պետք է տանք փոքր եւ միջին բիզնեսին, փոքր եւ միջին բիզնեսը հարկային դաշտում վերանայումներ է պետք, եւ այսպեսի կա մի հատ վերաբերմունք մեր կողմից, այն է նամանավանդ սահմանամերձ բնակավայրերում, մինչև 20 կիլոմետր խորությամբ մենք բազմաթիվ ծրագրեր ենք ներկայացնելու, որպեսզի Արցախը գնա դեպի համաչափ զարգացման։ Արցախը բավականին երկար տարիներ ենթարկվել է ուրբանիզացիա, կենտրոնացվել են քաղաք Ստեփանակերտում, բայց մենք գնալու ենք, նորից եմ ասում, համաչափ զարգացման։ Ինչպիսին են լինելու Արցախի ապագան։ Ողջունում եմ Յանա Հայրապետյանին, շնորհակալություն հարցի համար։ Ուզում եմ Յանա Հայրապետյանին, մեր ապագա երիտասարդներին ասեմ, որ մենք ունենալու ենք ամենից կարևոր անվտանգ Արցախ, այն մենք ապացուցեցինք 91-94 թվականին, եւս մեկ անգամ ֆիքսեցինք 2016 թվականին։ Ղարաբաղյան հարցը վերջնականապես միջազգանորեն լուծված։ Ես Վիտալի Բալասանյանի ելույթը լսել եմ հեռուստացույցով։ Հիվանդության մաս։ Մենակ իքնալի վերիտ մասին ելույթա ունենում։ Ուզում եմ եւս մեկ անգամ հավաստիացնել, որ առողջապահության նախարարությունը պարտադիր պայման է նախ անցկացնել կանխարգելիչ միջոցառումներ, մենք կունենանք շրջիկ խմբեր, բուժ հաստատությունների շրջանային եւ բուժգետերի հետ համայնքային, եւ այդ շրջիկ խմբերը պարբերաբար մենք կարողանանք զննումները կատարել մեր քաղաքացիների։ Պարոն Բալասանյան, եթե դուք ընտրվեք նախագահ, ո՞նց կարող եք օգնել զոհվածների ընտանիքներին ու զոհվածի երեխաներին, 20 տարի ապրում է, բայց բնակարան չունի։ Շատ տեղին է ծանր հարց է մեր համար, ճիշտ է, աշխատանքները տարվում է Արցախ Հանրապետությունում, տարբեր սոցիալական փաթեթներով, առաջնահերթությունը տրված էր դեռևս 94 թվականի մարտական գործողությունը ավարտից հետո, մենք կառավարությունները Հայաստանի եւ Արցախի համատեղ աշխատանքներ են տալը, բայց դեռևս բավարար չէ, վստահ եղեք, նորից եմ ասում, վստահ եղեք, ամբողջ Արցախում ապրող բնակչությունը ապահովելու է բնակարաններ, անկախ սոցիալական խավից։ Պարոն Վիտալի Բալասանյան, եթե դուք ընտրվեք, արդյոք կարեք հողը պահպանեք, թե չէ։ Կարինե ջան, ես իմ կյանքով արդեն շատ շուտվանից ապացուցել եմ մի քանի անգամ, դեռևս 1988 թվականի փետրվարի 22-ից, 91-94, 2016 առ այսօր ես ձեզ երդում եմ բոլոր սրբությունները, ամենակ ձեզ չվերաբերում, ամբողջ հայությանը վերաբերում, մեկ թիս հող չենք տալու հակառակ որդին, այդ տարածքները դա մեր սրբազան հայրերի հայրենիքի ամբողջությունն է, շնորհակալություն, վստահ եղեք, համոզված եղեք, թե պատերազմով, թե քաղաքական ճանապարհով մենք թույլ չենք տալու, որպեսզի Արցախի տարածքից գոնե մի սանտիմետր հակառակորդը տիրանա։